Եվ շնորհապետական կուսակցությունը հայտարարում է իր պայքարը շարունակելու մասին։ Հիմա այդ պայքարը ինչ տրամաբանությամբ եք տանելու։ Արդեն բարձ է ակնհայտ է, կարող եք ինչ-որ բաներ ասել, թե ժամանակի ընթացքում մենք մեր որպես քաղաքական ուժ որդեգրել ենք մաքուր մնալու գաղափարը, ընդ որում անարդարության դեմ անհնարին է պայքար տանել անարդարների հետ միանալու ճանապարհով։ Իմ հորդորը եւ խնդրանքը Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Խնդրում եմ ուղղակի մի հորդորեք, որ մենք միանանք ապականվածներին։ Իսկ ապականվածները նրանք են, որոնք գլխավոր մարտը թողած մեր դեմ էին պայքարում որպես այլընտրանք։ Մեր դեմ էին պայքարում, սուտ հերյուրանքներ էին տարածում պարոն Անտինյանի մեջբերումների վերաբերյալ, Արցախահայերի վերաբերյալ, կտրում էին, որ կտվորներ եւ կտվորուհիներ ասում են իրանց ուզած է այս փողներ, որ պետական օժանդակությամբ պետք է, սա օրենքն է հաստատել։ Վաղը մյուս օրեր որ մենք դառնանք իշխանություն, նույն կտվորներն ու կտվորուհիները ասելու են նրանց նպատակը իշխանություններ, ոչ, մեր նպատակը իշխանությունը անցանցյալ է։ Մեր նպատակը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հայ ժողովրդին ծառայելն է։ Հիմա ամեն ինչը որ օրենքով սահմանված կարգով մեր ձեռքը կգա եւ գալու է ժողովրդի կամոք։ Մենք ծառայացնելու ենք իբարս Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի։ Մեր քաղաքական գործընթացները տանելու ենք։ Ես խնդրում եմ, որ Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը, սիրելի ժողովուրդ, գնահատեք որպես ինքնուրույն, չափականված եւ մաքուր ուժ, որը արդարությունը վերականգնելու է միայն եւ միայն միասնություն կազմելով ձեզ հետ։ Դուք սուր եք արձագանքում այդ թիրախավորումներին, պարոն Սիմոնյան, բայց ես ուզում եմ ասել, որ եթե դուք չլինեիք իսկապես այդպեսին ձեր նկարագրած ձևով, ապա դուք վստահաբար այդքան չէիք թիրախավորվի այդ ուժերի կողմից։ Նշանակում է ձեր ձայնը, ձեր գաղափարները, ձեր առաջարկները իրենք իսկապես կարող էին շատ լայն զանգվածների հասնել եւ ընդունելի լինել եւ հավատալի լինել։ Պատկերացրեք, ես եւ դուք երբևիցե քաղաքականության մեջ չենք եղել, մուտք են գործում քաղաքականություն ընտրապայքարի մեջ, դուք 50%-ի վստահության ակնկալիք ունեք, ես ըսկին 5 էլ չունեմ։ Նախ դա առիթ է, որ ես ձեր կերպարով հիանամ։ Ասեմ Էլիզան, այս ինչ գրագետ անձնավորություն է, որ կարողացել է մաքուր կերպարով, իր հեղինակությամբ, այսքան մեծ չափաբաժին վաստակի համաժողովրդական։ Եվ ես առնետ չէի գտնվի, որ բարձրախոսը վերցնեի ձեռքս, ընկնեի բակ ու ասեի Էլիզա Զաքարյանին չքվյարկեք հանգարտ ժողովուրդ։ Եվ հետո էլ ձեր ինչ որ տեսավ նյութ վերցնեի, կոնտեքստից կտրեի տարածեի ու պայքարեի ձեր դեմ, նկատի ունենալով որ գլխավոր վիշապը կա։ Դա չի ստացվի, որ դա անողը սրիկա է։ Ուզում եմ ասել ամեն դեպքում դուք այո, դա շանվորթիություն է։ Դա շանվորթիություն է։ Մենք չենք իշխանություն, որ մեր դեմ եք պայքարում։ Մենք չենք իշխանություն։ Մենք ոչ էլ ընդդիմություն ենք եղել նախկինում, որը որ իշխանություն է եղել նախկին էլ չենք։ Մենք չենք դա։ Դա շանվորթիություն է նոր ուժի դեմ պայքարելը։ Թափները չի հերիքում վերևի հետ պայքարել, որտեղ վերևի պրոյեկտ է գուցե, հա, կամ գրպանի խամաճիկ։ Էնպես որ, սիրելի ժողովուրդ, Հայաստանի Շնորհապետական կուսակցությանը վստահեք, բոլոր այն ուժերի հետ, որոնց հետ համագործակցությունը հնարավոր է, ես խոստանում եմ, որ դա կդիտարկեմ, բայց ամենամեծ բաղձանքս է համագործակցել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ հայ ազգի հետ հավաքական առումով։ Եկեք ձեզ հետ համագործակցենք, որտեղ ես ձեզ եմ սիրում, նրանց չեմ սիրում։